Արտաքին ուժերի վտանգները սպառնում են Հայաստանի ժողովրդավարության այս մասին, այսօր ժողովրդավարության հայկական ֆորումի ընթացքում հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի վարչապետը չհստակեցրեց, թե խոսքն ինչ սպառնալիքների մասին է եւ ամենակարևորը որ երկրներից։ Նա միայն նշեց, դրանք հանրահայտ են ու բոլորին տեսանելի։ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարությունը, ժողովրդավարությանը սպառնացող ոչ մի ներքին վտանգ չկա։ Ես սրանում համոզված եմ։ Եվ Հայաստանի Հանրապետության ժողովրդավարությանը սպառնացող բոլոր հնարավոր վտանգները արտաքին են եւ այդ վտանգները իհարկե հանրահայտ են եւ բոլորին տեսանելի։ Նիկոլ Փաշինյանի տեսակետը, թե ժողովրդավարությանը սպառնացող ներքին վտանգներ չկան, չեն կիսում հայաստանյան քաղաքասարակության ներկայացուցիչները։ ՀԿ-ի գրասենյակի ժողովրդավարական ինստիտուտների մոնիտորինգի եւ զեկուցման բաժնի ղեկավար Վարդինե Գրիգորյանը հիշեցնում է Սպիտակի քաղաքապետի որդու Գոր Նիկողոսյանի կողմից Սարամեջի վարչական ղեկավարի ամուսնուն ծեցի ենթարկելու միջադեպը։ Տեղեկությունների համաձայն Սպիտակի քաղաքապետը Սարամեջի ղեկավարին աշխատանքից ազատելու պահանջ է ներկայացրել։ Դուք կարծում եք, որ ներքին մարտահրավերներ չկան ժողովրդավարությանը, բայց սրանք ըստ էության իմ կարծիքով ներքին մարտահրավերներ են ժողովրդավարությանը, այսինքն շատ կարևոր է գաղափարական առնքային հենքը հասկանալի ու ընդունելի լինի, ու կուսակցական ներկայացուցիչները հատկապես իրականում լինեն այդ արժեքները կրողը, ոչ թե ուղղակի չպատահեն այն օպորտունիստներ, որոնք վերափոխում, վերաձևակերպում ու ստեյության այլ կերպ են ներկայացնում այն, ինչ որ մենք ուզում ենք լինի ժողովրդավարություն։ Ժողովրդավարության ուղին ընտրած Հայաստանն անվտանգային ու տնտեսական համագործակցության մեջ է ավտորիտար պետությունների Ռուսաստանի, Բելարուսի եւ այլ երկրների հետ։ Քաղաքական մեկնաբան Արեգ Քոչինյանը ֆորումի ժամանակ Նիկոլ Փաշինյանից հետաքրքրվեց, արդյոք սա խնդրարույց չէ։ Հայաստանը շարունակում է հանդիսանալի ՀԱՊԿ-ի, ԵԱՏՄ-ի անդամ, սրանք միություններ են, որտեղ բոլոր մասնակիցները բացի Հայաստանից, եւ սա իմ գնահատականը չէ, սա Freedom House-ի շարք այլ իրավապաշտպան ու նման գնահատականներ տվող կազմակերպությունների գնահատականներն է։ Հայաստանի վարչապետն այս հարցին ուղիղ պատասխան չտվեց։ Երբ որ Ուկրաինայի իրադարձությունները սկսվել էին, Հայաստանը փորձում էր, այսպես ասած, բալանսավորված որոշակի դիրքորոշումներ ունենալ իր քվեարկություններով եւ այլն, եւ այդ պայմաններում կար մի իրավիճակ, երբ որ դա որոշակի գողունակություն էր ձևավորում ըստ էության բոլոր գործընկերների մոտ, բայց իհարկե ես նաև հրապարակային ասել եմ, ակնհայտ է, որ ժամանակի ընթացքում Հայաստանի մանյովրի եւ բոլորի մանյովրի դաշտը նեղանում է։ Քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանի խոսքով Հայաստանի այս համագործակցությունը միաժամանակ թե ժողովրդավարական, թե ավտորիտար պետությունների հետ շարունակական լինել չի կարող եւ ռիսկեր է պարունակում։ Քաղաքագետը նշում է, որ չի ընկալվում Փաշինյանի այցը Ռուսաստան եւ շփումները Վլադիմիր Պուտինի հետ, որի գործողություններին միջազգայինորեն քրեա իրավական գնահատականներ են տրվել։ Առայժմ ընկալվում է որպես ոչ կամային գործողություններ պատանդի կարգավիճակով, բայց հետագայում արդեն ընտրության առաջ կկանգնացնեն։ Ես կարծում եմ, որ այդ գործընթացը արդեն իսկ մտնում է խիստ ընդգծված փուլ, կախված եւ Նիկոլ Փաշինյանի հայտարարություններով, նա հստակ այդ ազդակները ընդգծում է, որ արևմուտքում արդեն ասում են հաթելը կողնորոշվեք։ Գուրգեն Սիմոնյանը Հայաստանի նկատմամբ պատժամիջոցների կիրառման ռիսկերն անխուսափելի է համարում։ Համագործակցությունը, որ Հայաստանի Հանրապետությունը արդեն իսկ կդիտարկվի որպես անկապտելի մաս, կասեն, դա չեք կարողանում, ուրեմն մաս եք։ Ո՞ւմ է պետք ձեր այդ վերջույթների անկանոն շարժումները եւ թփրտոցները, եթե միևնույնն է մի ինչ որ այդ հսկա լևիոթանի մաս եք կազմում, որը աշխարհի համար սպառնալիք է, դուք մաս եք։ Ըստ քաղաքագետի ավտորիտար ռեժիմների հարտակներից ինչպիսիք են ՀԱՊԿ-ն ու ԵԱՏՄ-ն հրաժարվելու ռիսկերը մեծ են, դա կարող է դրսևորվել կազմակերպված ներքաղաղական սաբոտաժներով, ահաբեկչական ենթատեքստ պարունակող գործողություններով եւ տնտեսական ենթակառուցվածքների շրջափակմամբ։